Մեր երկիրն անհրաժեշտ բոլոր քայլերը պետք է իրականացնի հայ-իրանական հարաբերություններն ավելի զարգացնելու ուղղությամբ։ Իրանագետ Վարդան Ոսկանյանի կարծիքով հատկապես երկաթուղու կառուցումն ունի ռազմավարական լուրջ նշանակություն, թեև Ադրբեջանն էլ իր հերթին փորձում է մտերմանալ Իրանի հետ։ Մենք մեր հարաբերությունները պետք է զարգացնենք Իրանի հետ անկախ Ադրբեջանի ձեռնարկած քայլերից, անկախ ադրբեջանա-իրանական պայմանավորվածություններից, սաղոք սրտի մենք չունենք լծակներ եւ հնարավորություններ ազդելու այս հարաբերությունների վրա, եւ բնականաբար մեր միակ ելքը այս իրավիճակում պետք է լինի այլընտրանքների առաջարկումը Իրանին եւ այլընտրանքային, եթե կարելի այդպես ասել, հարաբերությունների կառուցումը Իրանի հետ։ Ինչ վերաբերում է Իրան-Ադրբեջան հարաբերություններին, ապա անշուշտ այստեղ տնտեսական որոշակի շահեր կան, որոնք համընկնում են, բայց կա մի կարևոր հանգամանք եւս կողմերի միջև առկա վստահության պակասը, իսկ այդ վստահության պակասը ձևավորվել է այս տարիների ընթացքում կուտակված բազմաթիվ խնդիրների շնորհիվ, մասնավորապես իրանա-ադրբեջանական սահմանային խնդիրներ, Իրանի եւ Ադրբեջանի միջև չլուծված հարցերի հսկայական մի բույլ, որը սկսվում է մշակույթից եւ վերջանում է Կասպից ծովի սահմանազատման հարցերով, վերջանում է ադրբեջանական հանրապետության տարբեր պանթուրքիստական շրջանակների կողմից Իրանի հյուսիսային շրջանների հանդեպ հավակնություններով, եւ պետք է նշել, որ իրանա-ադրբեջանական սահմանը միակ սահմանն է Իրանի, որը հաստատիորեն լինելով խաղաղ սահման պատերազմական գործողությունների մեջ չգտնվող իրականության մեջ, իհարկե Հայաստանի հետ Ադրբեջանը հաստատի պատերազմի մեջ է, բայց այսուհանդերձ որտեղ տեղի են ունեցել կարակոստներ եւ միջադեպեր, եւ այս ամենը անվստահության հսկայական ֆոն է ստեղծել Իրան-Ադրբեջան հարաբերություններում, եւ կա մի կարեւոր հանգամանք, ընդհանրապես Իրանը իր քաղաքականությունը կառուցումը ոչ միայն հաշվի առնելով սեփական տնտեսական շահերը, տեսեք Սիրիայի հետ Իրանի հարաբերությունները բացարձակապես պայմանավորված են տնտեսական շահերի առկայությամբ։ Սիրիայի հետ Իրանի հարաբերությունները հետապնդում են զուտ քաղաքական շահ տարածաշրջանային Իրանում տարածաշրջանի դիրքերը ամրապնդելու նպատակ, եւ անկախ տարատեսակ ճնշումներից Իրանը չի հրաժարվում Սիրիայի հետ իր համագործակցությունից։